Բարձրագահ ապուլն ու մթին սարեր մեջք մեջքի տված կանգնել վեհապար։ Իրենց ուսերին ջավախքից էլ վեր բռնած պահում են մի ուրիշ աշխար։ Ասում են ընտեղ արծվի նման ծիծղուն կապոտակ երկնքի ծոցում նստում էր են սեկ սարերի արքան, իրեն Փարվանա ջերմակ ամրոցում։ Փարվանա արքան մի աղջիկ ուներ, ու ոչ մի որսկան դեռ իրեն օրում այնքան գեղեցիկ եղնիկ չէր տեսել իր որսնանելիս մթին սարերում։ Աշխույժ մանկությամբ զարդարում էր նա ծերության օրերն ու սարերն իր հոր, ու ապրում էր ծեր արքան Փարվանա իրեն են քնքուշ ծաղկով բախտավոր։ Մեծ բախտը սակայն առջևն էր դեռ, եկավ են օրն էլ հասավ երջանիկ, ուղարկեց արքան ուրախ դեսպաններ ամեն մի ամրոց ամեն արքունիկ։ «Որտեղ է, ասավ, են քաջը թե կա, իմ չնաշխարիկ դստերն արժանի, թող առնի իր ձին, իր զենքն ու զրահ, գա ցույց տա իրեն, իր բախտը տանի»։ Հակած կապած զենք ու զրահ, ցիանքեցած ամեհի, ահա եկել հավաքվել են կտրիչները Կովկասի։ Ձեր Փարվանա թագավորի ապարանքին հանդիման կազմուպատրաստ սպասում են մոտիկ ժամին մրցության։ Սպասում է ողջ աշխարհը եկած գիտված Փարվանա, թե որ կտրիչն արդյոք պիտի այն սիրունին տիրանա։ Հնչեց փողը, ահա փունջ-փունջ դրանիկներ, նաժիշտներ, ահա աղջիկն իր նազելի ու թագավորն ադեհեր։ Հայրը ինչպես մռայլ մի ամպ, աղջիկն անուշ մի լուսին, ամպ ու լուսին իրար փարված դուրս են գալիս միասին։ Հառաչում է ողջ աշխարհը, կտրիչները քարացած երազանքի մեջ են ընկնում այս աշխարհից վերացած։ «Նայիր դստրիկ իշխանազուն էս քաջերին լայնալանչ, այժմ պիտի հանդես դուրս գան, պայքար մտնեն քո առաջ. Մեկը իրեն ուժը ցույց տա, մյուսը շնորքն իր բազկի, որը ճարպիկ ձիարշավը, որն էլ թափը իր վազքի. Իսկ երբ կռիվն առնի դադար, հայտնի լինեն քաջն ու վատ, ու երբ անցնեն մեր առջևից կտրիչները պայազատ, ընտրիր, զարկիր ձեռքիդ խնձորն անհաղթներից անհաղթին, որ ողջ աշխարհ մայիլ մնա անզուգական քո բախտին»։ Ասավ արքան ձեռքը ձգեց, նշան տվավ պայքարին, այնինչ աղջիկն առաջ նեկավ կարմիր խնձորն իր ձեռքին։ «Գուցե հայրիկ, տկար մեկին հաղթ է մի վեստը մաշթի, բայց չի կարող լինել երբեք նա սիրելին իմ սրտի»։ «Էյ, Փարվանա, չքնախ փերի, ի՞նչն է հավան քո սրտին»։ Խռնվում են կտրիչները, խնդրում կրկին ու կրկին։ «Գանձ ես ուզում, ոսկի, արծաթ, անգին քարեր ու գոհար, աստղ ես ուզում էլ երկնքից, վար կբերենք քեզ համար»։ «Ինչի՞ս են պետք, ոսկին, արծաթ և կամ աստղը երկնքի»։ «Ոչ էլ գոհար եմ պահանջում, սեր ընկերից իմ կյանքի, ես նրանից հուր եմ ուզում, անշեջ հուրը սրբազան, ով կբերի անշեջ հուրը, նա է ընտրածին փեսան»։ Ասավ աղջիկ իր արանցան կտրիչները քաջարի, ձյանք հեծած թռան հապճեպ դեպի չորս կողմն աշխարի, թռան շուտով գտնեն բերեն անշեջ հուրը աղջկան, բայց տարիք են գալիս գնում, նրանք չկան ու չկան»։ «Հայրիկ, ինչու է չդարձան են քաջերը սիրատենչ»։ «Մի թե հայրիկ ինձ մոռացան, էլ չեն բերիլ հուրն անշեջ»։ «Ոչ իմ դստրիկ, կգան անշուշտ,
ու կբերեն ես տարի։ Կռիվներով արյոն ռուշտ լիքն է ճամփանքաջերի։ Ով իմանա պետք է անցնեն մութ աշխարհքից, սև ջրից, ով իմանա պետք է փախցնեն յոթ գլխանի դևերից։ Անց է կենում դարձյալ տարին, նայում է կույսն ամեն օր։ Ուր է հայրիկ, երբ կգանա սարից թրած ձիավոր։ Միշտ երազում ես տեսնում եմ են հերոսին ապագա, ուր կարոտով թրած իմ դեմ լուսանում է ու չկա։ Կգա դստրիկ իմ թանկագին, հեշ չի բերվում հուրնան շեջ, շատ-շատ անգամ բերող հոգին ինքն է այրվում նրա մեջ։ Անց է կենում դարձյալ տարին, նայում է կույսն ամեն օր, ոչ մի սարից, ոչ մի ճամփուն չի երևում ձիավոր։ Հայրիկ, հայրիկ, միթե չկա այս աշխարհքում անշեչուր, թառամում է սիրտը սահա, պաղ է այս կյանքն ու տխուր։ Էլ չի խոսում, մռայլ դշտում լուր է արքանալևոր, սև-սև ցավերն իր սրտում միտք է անում գլխակոր։ Այսպես անցան շատ տարիներ, տխուր նախչիկն արքայի նայեց, նայեց սարերն ի վեր ճամփաների նամայի, հույսը հատավ ու լաց եղավ։ Ենքան արավ լաց ու կոց, որ լիչ կտրեց արտասուքը, ծածկեց քաղաքն ու ամրոց, ծածկեց կորան, ինքն էլ հետը։ Այժմ ենտեղ տրտմաշուկ խոր փարվանա լիչն է ծփում, հստակ ինչպես արտասուք, ու են վճի ջրերի տակ ցույց են տալիս մինչ էսօր ձեր արքայի ճերմակ ամրոցն ու շենքերը փառավոր։ Ասում են, են թիթեռները, որ գիշերվա խավարում, որտեղ ճրակ, որտեղ կրակ, որտեղ լույս է հենց վառվում, հավաքվում են շուրջը պատում, մեջն են ընկնում խելագար։ Ասում են, թե են փարվանա ճահիլներն են սիրավար, շտապելուց թև են առել, դարձել թեթև թիթեռներ, ուտակավին հուր տեսնելիս մեջն են ընկնում անհամբեր, ջանք է անում ամեն նույնը, շուտով տանի տիրանա, ու այրվում են, այրվում անվերջ կտրիչները փարվանա։